հանցումները, չգիտեմ, ինչի վաստակ պետքը լինեն եւ կան, որ եթե նման բաներան ասած։ Ըստ ասելուի, նա է փոքր ժամանակ ֆիստինգի ինֆոսիրը ա եղել, որտեղ բարբերաբար ինչ-որ տած ֆիստինգ է անում։ Եթե եկավ X ժամը, ապա X-ը, ապա Թուրքիան հերթական տրոյական, այսպես ասած, կոմբինացիան է ցույց տալու Մոսկվային երեք մատերից։ Մենք զիջելու ենք մեր ապագան հանուն տանի կիլո պամիդորների։ Ստեփան Ակյերտը չթողեցին ռուսները, որ Դավիդ Վիժվացկա հանձնի, իսկ մենք գիտենք, որ նա իր կամակատար խոմաճիկը կարայիքի հետ միասին։ Նա մեզ ծախեց, մեր երեխային սփանեց, մի հայկական պետությունը վերածրեց 파ստացի, մյուսը վերածնում է։ Բարևձեզ, հարգելի հեռուստադիտողներ, 168 TV-ի եթերում ռևիյուն է։ Մեր տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի հանրապետական ուսակցական փողնախագահ Արմեն Աշոտյանին։ Բարևձեզ, պարոն Աշոտյան։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Փոխադորց։ Պարոն Աշոտյան, Երևանից սոցցանցերում ակտիվորեն քննարկվում է Հայաստանի հանրապետությունում Յունիսեֆ-ի ներկոցիչ Քլարկ Հաթինգի պաշտոնավարումը դադարեցնելու փաստը։ Պաշտոնական հաղորդագրության մեջ ԱԳՆ-ից փոխանցված ասվում է, որ հայկական կողմի համար խնդրահարույց է եղել նրա մանդատի իրականացման գործում թերացումները եւ ոչ համագործակցային աշխատելաոճը, իսկ Telegram-յան ալիքներից տեղեկացել ենք, որ նա լրտեսություն է արել հոկուտ Ադրբեջանի եւ մեծ Բրիտանիայի։ Այս բaragay-ում նրան պետք է հերացնել, թե իրավական գործ ընդդաց սկսել եւ ձեր կարծիքով նմանատիպ բացահայտումներ հա առաջիկայում էլի կլինեն աշնորակալ եմ հราվերի համար տեսեք մեկը կոստովանենք որ AGN-ն որով է ծպտում շատ երկար ժամանակ չէր հանի և, եթե Telegram-յան ալիքներից մեկը այդ սենսացիոն լուրը երկու չտարած անգամ չտարածեր իսկ մենք հերթական անգամ գործ ունենք պետական հիմնարկների կողմից տեղեկատվության ծածկադմփոցի եւ սրանից հետո զարմանում են որ որոշ մարտիկ զարմանում են թե ինչու հասարակությունը չի հավատում պետական տեղեկատվությանը եւ պաշտոնական հրահոսին։ Ակնհայտ է, չէ՞, որ այդ սկանդալը չի ցածկել հենց 3 ավելին իմունեցված տեղեկացուներով։ Այդ դիգնոջ գործունեության հետ կապված Հայաստանում խնդիրներ, խնդիրների mass-ին ահազանգվել են նաեւ պատերազմի ընթացքում։ Պիզզա զասում եմ սույն տեղեկություն։ Եվ այսcanից հետո մարտամիսն է արդեն որը պետ, այդ ձունը պետական հիմնարկները ԱԳՆ քողարկել է այդ ինֆորմացիան, բայց ու են թողել նա գնա։ Եվ ես չեմ հավատում անգամ ԱԳՆ-ի դիվանագիտական լեզվին, որովհետեւ саոչտ է իրականության մասին դիվանագիտորեն հայտնելու հաղորդագրություններ, դա իրականությունը կծկելու, իրականությունը կծկելու հաղորդագրություններ։ Ես երեք չզլացա եւ նայեցի, թե ինտերնետում ինչ սիրալիրային հաղորդագրություններ կապված տարաբնույթ մարապճեղ նախարարի նախարարիկների եւ տվյալ տեխնոջ հանդիպումների մասին կարող եք Google-ը եւ տեսնել պաշտոնական լրահոսում շատ ջեմ շատ համագործակցային բնույթի press release-ներ այն տարածում կգվսմ ջլկ-ն սոցապը Ա, բնապահպանությունը, մարս պետարանները եւ այլն եւ այլն։ Այդինչ հետեպ դարձավ նա ոչ համագործակցած։ Ընդ որում նա մի քանի ամիսներինչ <ես>, պաշտոնա վարում։ Այո, այո, նա նոր է նշանակվել, հորինsin եթե չեմ սխալվում։ Արհասարակ, <այվ>, իհարկե ԱԳՆ-ն ա գնայով, ԱԳՆ-ն երբեք աչքի չի ընկել այս ընթացքում նորմալ հայրենանովեր ու ազնիվ աշխատանքով, բայց եկեք ածային չմොරանանք որը ածեն, եթե ոչ նման հարցերում առաջամարտիկ լինելու պարտավորություն ունի։ Ինչու, ինչու նա չկար ընդհանրապես։ Հասկանում եմ fake-ը պայքարը եւ այլն արդեն զավեշտի է վերածվել ամենիջ, բայց ինչու էլ այդ տիկնոջը թույլ տվել, որպես նա հապճապ ինչպես հաղորդեց լրատվական միջոցներից մեկը, հապճապ հerrանա Հայաստանից։ Ձին այս մուտ հարցերը իհարկե անպատասխան կմնան դեռ, ոչ իշխանապողությունը տեղի ունենա, բայց չմոռանանք այս համատեքստում, որ Ադրբեջանը միջազգային, այսպես ասած, Tier 1 ազդեցության գործակալը դառեւ սպաշտոնի է եւ նրան պետք է հեռացնել այդ սպաշտոնից։ Այսինքն չենք նենք մանր ձկների հետեւից, թե պետք դրանցը լեր պետք բռնել բայց մենք խնդիր ունենք ավելի մեծ գործակալի արնովազան ազդեցության գործակալի աշտոնանկության, բայց ոչ Հայաստանի ճառացման։ Պետք է ամեն ինչ անալ, որպեսզի նա օր որ առաջ այդ սրիկան հեռացվի աշտոնից, խոսքը վարչապետի աշտոնը զբաղեցնող անձի մասին, բայց չլքի, չհասցանի լքել Հայաստանը։ Մենք դեռ շատ սենսացիաներ ենք տեսնելու ցավոksրտի, ինչու եմ ասում ցավոksրտի, որովհետև այս սենսացիաները են գնալով նայն մասին, թե ինչպես մի խումբ դավաճան դավադիր հայկական ազգաներով մարտիկ ծախեցին Արցախը 5000 երեխուքյան եւ այսօր էլ ծախում են Հայաստանը։ Այսքան առաջիկայում սենսացիոն բացահայտումներ էլի են սպասվում։ Վստահ եմ, որ մենք ունենք սրաղ եկավար մանորոք այդ սրիկայ europeo այնպիսի գարշա հոտ ոչ հերա որանցյալ, այնպիսի արյունոտ անցյալ, խոսքը գնում է Արցախյան վերջին պատերազմը բերելու, այն տապալելու եւ դրանից հետո շարունակաբար Հայաստանի պետական շահերը դավաճանելու մասին առնվազն քաղաքական տեսակետից նա դավաճան է։ Եվ խոսքը չի գնում այս պահին, միջեւ այդ քննության մեկնարկը, 850 դատական yezrakatsyun խոսքը չի գնում քրեական գնահատականի մասին, բայց <laughs> ական հայտարար որ քաղաքական տեսակետից բարոյական տեսակետից նա դավաճան է եւ սենսացիաները ամեն օր են ուրենք զարմանում ամեն օր են չզարմանանք շուտով նաեւ այդ երկком ծորագրվելիք նոր նախ հայտարարության հետ կապված որի նախապատրաստման վերջնաժամկետը լրացավ մարտի 1-ին խոսքը գնում է տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակման համար ստեղծված Երակոմ փող վարչապետական մակարդակով աշխատանքային խմբի առաջարկությունների մասին ես չեմ զարմանա որ այսինքն ես ոչ թե չեմ զարմանա ես արդեն գիտեմ, զգում եմ, կռահում եմ, վերլուծում եմ որ այդ փաստաթղթի մեջ ամենա հակահայկական լուծումներն են տրվելու տարածաշրջանային ապա շրջափակման կոչված նախագծին Ալիև օրերս խոսել էր այդ մասին եւ ասել էր որ այժմ Հայաստանը ցանկանում է խոชնդոտել Զանգեզուրի միջանցքի իրականացմանը սակայն դա դեռ աս չի հաջողվի մենք կստիպենք նրանց Իսա ինչ էր նշանակում իշխանությանը նկատի ունի թե անդիմությունը եւ այդ Զանգեզուրի միջանցքի գործարկումը հա դա արդյոք հայաստանի համար որովե օկուտու։ Պարունակում է, որովհետև իշխանություններն ասում են, որ սա դիվանագիտական ձեռքբերում է։, է. Իշխանությունները, չգիտեմ, ինչի վաստակ պետք է լինեն եւ կան, որ եթե նոման բաներան ասում, հա, դա, դա իրենց ամբարոյականության Չեմպիոնատի մրց նոր ինքնագոլ է, որովհետեւ չի կարող ստեղծված պայմաններում Սյունիկով անցնող որևէ կոմունիկացիա, որը կապելու է Ադրբեջանը Նախիջևանի եւ Թուրքիայի հետ բխի հայաստանի պետական շահերից, եթե իարքի հայաստանի պետական շահերը բանաձևվում են նորմալ բարոյական մարդկանց կոմից, որոնք հասկանում են գործից։ Ա զուքել նկատեցի, որ Ալիև հա, այդ զառանցանքը հերթական հացատան, հա, ես թե Ալիևը նաև փոքր ժամանակ ֆիստինգի ֆիսիար ը եղել ու հետո բարբերաբար ինչ որ տած ֆիստինգե անում, չգիտեմ, կարծում եմ ժամանակն է, որպեսզի հայաստանում գա իշխանություն որ այդ վիստինգի հենց իրեն ընթարկի որովհետեւ այս իշխանությունները որովը պատասխան, հա եթե չհաշվենք ԱԳՆ-ի կողմից մի չին ворակի, այսպես ասենք, հա շատ չկնա դատանք, այս անգամ պատասխանը մի չին ворակ էր, բայց համաձայն եք, որ մամլոխոսնակային մակարդակը չէ, մի սկզբան է, հա, ոչ թե մարդկային, այլ շուտ պաշտոնական տեսակետից այն մակարդակը չէ, հա, չէ որով պետք է հակադարձել Արևան ախոյան, ախոյան պետության ղեկավարին։ Զանգեզուրի այսպես կոչված իսկ իրականում եղրիով անցնող անցելիկ կոմունիկացիաները մեծ վտանգ են ներկայացնում Հայաստանի համար, որովհետև դրանք Հայաստանի ինքնիշխանության վերացման ճանապարհին հերթական լրջագույն հարվածն են լինելու։ Հայաստանի մասին, Հայաստանի շահերի կամ վնասների մասին կարելի առանձին հաղորդում նվիրել, այդտեղ པարզապես պետք է ասել, որ ալևուրիշ բանել ասած հնահրաւիրեց այն երկրներին օգտվելու այդ միջանցքից շատ տեսեք այդ միջանցքը իրականում բացի Թուրքիայից եւ Ադրբեջանից ոչ մեկին զর্ণադու չէր հա այդ միջանցքը եղավ արցախյան վերջին դավադիր патерազմի աշխարհակահաղական բոնուսը チュրկական պետություներին հա mm. նրանք ավելին ստացան քան ընդհատում էին որովհետեւ նոեմբերինից հետո եթե այս սրիկային մենք կարողանանք ավելի արագ հեռացնել, վստահաբար այդ երակում խմբուն կլինեն ուրիշ մարդիկ, ուրիշ պրոֆեսիոնալներ, հայ-ռուսական հարաբերությունների կլինեն այլ մակարդակի վրա եւ կկարողանանք գոնը մինիմալացնել Հայաստանի ահացվող վնասները։ Այդ միջանցները պետք չեն, այդ միջանց կոչվածը կամ ինչպես պաշտոնապես ասում են հայկական կոմո կոմունիկացիաները, բայց ես չեմ համաձայնում որ այդպես է լինելու եթե սրանք մնան միջևը։ Ձեռնտու չէ ոչ մեկին, բացի Թուրքիայից եւ Ադրբեջանից, սակայն դա էլ ի վերս աշխարհակահաղաղական իջողությունը։ Հիշում եք Իրանի բարձրաստիճան գեներալի հայտարարությունը պատերազմի օրերին, որ Իրանը չի անդուրժելու տարածաշրջանային աշխարհագրության փոփոխության, հա՞։ Պարզ է խոսքը չեր գնում Սարերը Միքոմից վերցնելու կամ գետերի հունը փոխելու մասին, խոսքը գնում էր այն մասին, թե Իրանը շա գրգիրը Սյունիքով Հայաստանի հետ սահման ունենալու մեջ։ Այնուամեն ամտավախությունն էր այդ կոմունիկացիայի կամ Սյունիկի կարի կորիդորը դքապված ունի վստահաբար Եվրոսաստանը եւ եվ Չինաստանը բոլոր Ա, այն պետությունները որոնք որ աշխարհ քաղաքական տեսակետից պատմականորեն եւ նաեւ ապագային միտված ախոյաններ են Թուրքիային։ Բայց ստացվեց այնպես ինչպես ստացվեց եւ հիմա երբ որ մང་ զարմանում են թե ինչու է Ռուսաստանը կամ ենթադրեն Իրանը կամ Ես գրահում եմ նաև Չինաստանը շուտով մասնակցելու որոշակի կոմունիկացիոն ծրագրերին, ունի շատ բարձ։ Եթե նրանց չհաջողվեց կանխել այդ միջանցքի ստեղծումը, ապա նրանք պետք է մաքսիմալ դրամաբանություն ունեն, ներգրաված լինեն, որպեսզի կարողանան ազդեցություն ունենալ արդեն գոյություն ունեցող ծրագրի վրա։ Կան չեն կարողացել կանխել, հիմա մասնակցային ճեւով են այնուհանդերս փորձելու ազդեցությունը պահպանել այդ միջանցքի գործունեության վրա այն որ միջանցքը իրականում սարսափելի աշխարհակահաղական իժողություն է դառնալու եթե դարձավ իրականություն շատ երկար ժամկետ բխող հետևանքներով ու հետևանքները այդ միջանցքի ծածման աշխարհակահաղական փոփոխության երևի կարելի ամեմատել օրինակ սուետյան ջրանցքի ծածման հետ հա այսպեսի խոսքը չի գնում ծավալների մասին ծավալների տեսակետից այն դեռ երկար ժամանակ չի լինելու շաութաբեր զուտ լոգիստիկա, իբերնափոխադրումների եւ այլնի հետ կապված, բայց այն աշխարհակահաղական տեսակետից փոխում է եվրասիական մայրցամաքի ողջ աշխարհակահաղականությունը։ Իսկ դա ու մեծ ռետու, եթե ոչ, այսպես կոչված անգլոսաքսոն աշխարհակահաղական բևերին, որի այնուհանդերձ, կարծում եմ, հավատարիմ դաշնակիցն է հենց Թուրքիան, անկախ նրանից, որ տվյալ ժամանակ հատվածում Թուրքիան փորձում է խաղալ Եվրոսաստանի հետ, Ռուսաստան-Չինաստան դաշինքի հետ եւ Արեմության դաշինքի հետ, ողկելու համար սեփական շահերից բխող մաքսիմալ մեծ ճյումներ, բայց ես չեմ կասկածում որ եթե եկավ X ժամը, բայ, X ապա X-ը, ապա Թուրքիան հերթական տրոյական, այսպես ասած, կոմբինացիան է ցույց տալու Մոսկվային երեք մատերից, եթե պետ Մոսկվան հույս ունի, որ կարողանալու է շիփշի անելով այսպես էսած Թուրքիային մասամբ որտեղ որ դա հնարավոր է բավարարելով Թուրքիայի տաքսկրությունները որտեղ որ չի տալով հակահարված ինչպես օրինակ Ղրիմում Ուկրաինայում Սիրիական ճակատում եւ այլն турքական գոյությունը ռուս ճինական ճամբարում իրենց համար շատ կարեւոր է որովհետեւ այդ դեպքում եվրասիական մայրցամաքը շատ Ա, բավականին ավելի մեծ միասնականություն ունենալով անգլոսաքսոն աշխարհակահաղական բևերիդեն պայքարում, հատկապես եթե կապնելու է այդ հնարավոր միությանը Իրանը։ Եվ այստեղ իհարկե այս իրականությունը չի կարող չմտահոգել ամերիկյան վերլուծական կենտրոններին, որոնք պատրաստ են, ես զզասեմ, Թուրքիային որոշակի զիջումներ անելու ինչա վերջի պային Պոկեն Թուրքիային, ռուսական, չինական ազդեցությունների գոտու։ Էրդողանը լավ է խաղում, իր երկրի շահերը ետապնդելու հարցում։ Եվ այստեղ խնդիրը նրա մեջ է, է չէ, թե որքանով ապագա Հայաստանը մրցունակ կլինի տարածաշրջանում, mm -hmm. երբ որ Թուրքիան վերշնականապես BVR ընդունեց, հակառուսական ակաչինական BVR ընդունեց, որքանով ապագա Հայաստանը մրցունակ կլինի եւ որպես դաշնակից Մոսկվային ու Պեկինին ու Թերանին եւ որպես ինքնուրույն ինք քիչ թե շատ արժեք ներկայացնող խաղացող։ Ակնհայտ է որ տոնտեսական շահեր հայաստանը չի ունենալու, բացի ինչ-որ մանրածախ սահմանամեր ծառեվտրից կամ որոշակի այսպես ասած կրճոններից, մենք զիջելու ենք մեր ապագան, հանուն մի քանի կիլո պոմիդորների, կոպիտ ասած, քաղաքական որոշակի արդ արտադրանքի եւ եթե եղավ վատ իշխանություն, ապա հաջորդ քայլն է տեղի ունենալու թurkական կապիտալի էքսպանսիան Հայաստան եւ Հայաստանի բաթումիզացիա այսպես կոչված։ Պարոն Օժտյան, բայց հակառակ կարծիքներ են հնչում, որ օրինակ սա ռուս-թurkական գործարքեր, հա, այս պատերազմը իր ելքով եւ որ այս ամենից շահեց Ռուսաստան, օրինակ խաղապահներ ելես տարածաշրջան, որը նրա վաղեմի երազանքն է այս паτερյազմի ցավալի ու պատճառներից մեկը նա է, որ Հայաստանի դավադիր իշխանությունները 18 թվականի մայիսից սկսեցին իրականացնել իրականում հակառուսական քաղաքականություն, եւ այդ քաղաքականության շորժանակներում Մոսկվա Երևան առանցքային կանխտուլացավ, որ Անկարային թված, որ նա կարող է իր քիթը խոթել հարավային Կովկաս և կոնկրետ այս պատերազմը թուրքական այսպիսի մասնակցությամբ ՆԱՏՕ-ի ենթակառուցվածքների եւ ռազմական ներողիներ գրավում, հետախուզական կարողությունների եւ բում ֆիզիկական ուժի, այսպես ասած գործադրմամբ իրականություն դարձավ, որովհետեւ Երևան-Մոսկվա առանցքը շատ էր թուլացել Նիկոլ Փաշինյանի պատճառով։ Իսկ Թուրքիան Պաշնամուհիներ շարունակ ուզում էր քիթը խոթել Ռուսաստանը մշտապես Երևանի հետ միասին ցալիս էր գտի։ Անկարան զգաց իմացավ, որ Մոսկվան տարածաշրջանում այլևս այդքան ազդեցություն չունի Երևանի պատճառով եւ նամ տավ տարածաշրջան շատ անթակույտ ու շատ բաց։ Ինչ է շահել Ռուսաստանը, կարծում եք ռուսական շահը տարածաշրջանում թելադրում էր ստեղծված իրավիճակում ընդհանրենք մի 10 հազարանոց զորա խմբի նոր զորա խմբի տեղակայում դա նշանակում է մարտիկ ովքեր այդպիսի բան են ասում, գուցե մի մասը չի հասկանում առարկայից։ Իսկ մյուս մասը բարձրապես պահը չի կորցնում այնքան էսքանից հետո շարունակելու հակառակական դրամատություններ, եւ ես դես հայտնում եւս մեկ այլ այսպես ասած շատ անձնական, բայց շատ վստահելի տեղեկություն առային, որ այս պատերազմից հետո արևմտյան որոշակի շորժանակներ, ուղղային կենտրոններ, քաղաքական ազդեցության շորժանակներ այս կողորձող կա, կառավարության հետ մրցակից են մշակում յաննելով այն հանգամանքից, որ դե լավ Ղարաբաղը արդեն կորցրել է, դեզել Մոսկվայի հետ բան չի կապում։ Եկեք վերջնականապես Մոսկվային ցերենք այստեղից, մենք դեզօքնենք ցուկ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ արևմտքի պատրոնաժի, սպոնսորության ներքո արաբերությունները նորմալ կարգավորեք։ Այս Մոսկվան սրան մասին գիտի, բնականաբար, եւ գիտի նաեւ, որ այս իշխանությունները գործող դեմ չեն դրան, որովհետեւ ասել որ ռուսաստանը շահել է պատերազմից որովհետև 2000 միավոր զորք ունի արցախի մնացած հատվածում եւ դրան спаսարքելու համար մի քանի հազար ավել ընդհանրեն զինվորներ է վերել կամ տեխնիկական միջոցներ անլուրջ է որ հետո հարավային կովկասի համար իարքի արցախյան ակամարտությունը շատ կարեւոր է բայց դա չի կարող ինքնուրույն մեծ արժեք ունենալ այն գնով որը վճարվում է հայաստանի հաշվին տվյալ պարագայում արցախային իրանական սահմանը վերացել է հա եթե զորք լիներ ռուսական արցախում երբ որ կար արցախա իրանական 130 կիլոմետրանոց սահման դա 1 այլ աշխարհաքաղաքականություն է որ ռուսական զորքի իջանի հետ ուղի խարևանությամբ տեղա է տեղակայվելու եւ սյունիքի թիկունքայինը լինելու հիմա այս իրավիճակում ռուսաստանը շահել է ինչ որ մի բան ռուսաստանը փորձել է այնուհանդերձ թելը պահել այդ քան də ող տարածաշրջանում թել պահել Ստեփանակերտը չթողեցին ռուսները, որ զավադիռ վիժվացքը հանձնի, իսկ մենք գիտենք, որ նա իր կամակատար խամաճի կարայիկի հետ միասին Ստեփանակերտում էվակուացիա էր հայտարարել, բոլորը դա գիտենք, հա։ Ես կարծում եմ, որ այս պատերազմում շարել է Թուրքիան, բնականաբար Ադրբեջանանույնպես, եւ արեմցյան որոշ շրջանակներ, որովհետեւ զավեշտ էր որ պատերազմի ամենաթեժ պատերազմի ուժեղ պատերազմի ընթացքում ադրբեջանը ավարտին է հասցնում իր մեգա ծրագրերից մեկը որով ադրբեջանական գազը Թուրքիայի տարածք ճանապարներով հասնում է արդեն հասել է հարավային Եվրոպա, Եվրոպական միության երկրներից արդեն Իտալիան ու Հունաստանը եթե չեմ սխալվում այսինքն պատկերացնու եք ինչ տեսակի ղարանտիաներ են տրվել Բաքվին կամ ոչ մեն Բաքվին, Լոնդոնին կամ տրանսնացիոնալ կորպորացիաների աշխատակետերին, հենակետերին, հենակայաններին, որ ոչինչ պատարյազմա, թե չէ մենք չենք խփելու։ Մասա զավեշտա, ռումբերի տակ միլիարդանոց ծրագիրը ավարտին հասցրել եւ այս պատմությունը իհարկե պետք է հասկանալ, ով է այդ ղարանտիաները տվել։ Լավ, Սարգսյան Արմենը հ հրաپارակավ ասած դա պատարյազմի օրերի ընթացքում Բացականի դեր չէ որ կային ավելի լուրջ ղարանտիաներ, ավելի ու միջև պատերազմ։ Ստեղծված իրավիճակում ես չեմ համարում, որ Ռուսաստանը շահ չհել է, որովհետև իր 2000 զորախումբը կամ ենթադրենք 10000 спасаկող անձնակազմը հայտնվել է տարածաշրջանում, որտեղ իր դաշնակից պետությունը յենթադրվող Հայաստանը աննդամա հատված է, որտեղ փոխվում է աշխարհագրությունը։ Եվ Ռուսաստանը նորից կրկնում Զանգեզուրի այսպես կոչված Սյունիկի այս, Միջանցքի հետ կապված բարձրապես փորձում է խաղի բանալիները իր ձեռքում ապահել, ազդեցություն ունենալ նաեւ վերահսկելով ճանապարհները, պատասխանատու լինելով ռեժիմի համար։ Միաժամանակ <հերահաս> նաև Բաքվին փորձելով շոու անել, ական հայտ է որ վերջին 3 տարիների <հեսիմի> ընթացքում <համար>, պաշտոնական Բաքու մոսկվայում ավելի ազդեցիկ էր, քան պաշտոնական Երևանը իսկ դամի իրողություններ, որը գույություն չուներ մինչև 2018 թվականի ապրիլը, որտեղ միշտ պաշտոնական Երևանն է Մոսկվայից ելել, առավել ազդեցիկ քան պաշտոնական Բաքու։ Այս իրավիճակում կան շուրջանակներ Հայաստանում, որոնք պատրաստ են շարունակել սпасարկել դավաճի շա Հայաստանի դնելով Անկարա թե Մոսկվա կեղծ երկընտրանքի արչև եւ այդ երկընտրանքի մեջ և, Հունը հայկական պատմության հունը փոխելով դեպի Անկարա։ Մենք տեսանք դա ինչի բերեց Արցախյան վերջին պատերազմը, դրա արդյունքներից մեկն էր, դրա պատճառներից մեկը հենց դա էր Արցախյան վերջին պատերազմը եւ խայտարակ սարսափելի հետեւանքներ կլինեն, եթե այս վիժված իշխանությունը շարունակի այս հակահայկական օրակարգը, որը ձեռնտու է բնականաբար Թուրքիային, Ադրբեջանի եւ անգլոսաքսյան որոշ քաղաքական ինստիտուտներին, ինքան ռուսաստանի ի՞նչ են իրենք ասում, նորից կրկնեմ, իրենք ասում են, դեռ ռուսները դες պետք էին որ Ղարաբաղը ձերը լիներ, տեսակ չոկնեցին, ինչը կեղծիք է եւ սուտ։ Դե արդեն կորցրել էք, ի՞նչ այն դղտակը մնացել մի 2.5000 քառակուսի կիլոմետր այն են էլ տեսնում եք, որ քարքավիճակի հարցի բարձաձայնում, ձեր դիրքերը թույլ են եւ այլն այտելաշք փակեք, Ղարաբաղը թող մնա ռուսների գլխացավանքը դա ռուսներն են չէ՞ ուզում մնալ այդտեղ պատ որպես զինվոր ռազմական ներկայություն ունենալ։ Իան տոպ է այսպես ասած, շորժովակ։ Բայց Իրանի մասով էլ երասում դուք պատերազմի օրերին այնտեղ եք։ Դերևի տեղիակ չէ։ Իրանի մասով այստեղ ասում են, որ փակում են ճանապարները, չեն թողում զենք զինամթեր Հայաստան, դա մեզ ինչ բարեկամ, ինչ հանական շրջանակների կողմից։ Դա ականհետ էր որ դա նույն։ Ես չէ, ես արցնում ե հետո էլ թեթերը խոսած արգրավել են, Wi-Fi գտնում, կապնում, քարթում էի։ Ես ասեմ, Ձեր որ դա նույն քաղաքականության շորժանակներում է։ Միչև պատերազմ։ Ես էլի չեմ սխալուն Ձեր տաղավարում հայտնել եմ, հիացել եմ parzapes, որ Զորաբ Մոնացականյան ազգնացանով արգորսնախարար ունեն, որը մեགսակից է այս ամենի չին, իդեպ, հասարակություն իր աշտանանքությունը իրեն չի փրկելու, ոչ թե իր ձեռքերով է տանու տրվել Արցախյան, բանակցային գործընթացը իր ձեռքերով է իեփվել պատերազմի դիվանագիտական հիմնավորումները այդ մարտուն Իրանի արգորս նախարարը երկար ժամանակ է այդ չէր տալիս ինքննա սեպտեմբեր օգոստոս-սեպտեմբեր mm. ամիսներից Զորիկը ուզում էր թերան գնալ Պարսկական կոմը Իրանական կոմը իրեն հատուկ սիրալիրությամբ շատ հերո էր ուղարկում Մնացականյանին եւ վերջին անգամ աս առաջարկել էր հոկտեմբեր ես դեզ ասում եմ ամառը իրեն mm. խոսել են Հարավան պետությունն է մենք դաշնակիցներ ենք, ենք ամենայն դեպս մտերիմ պետություններ ենք հոկտեմբերը առաջարկել Զարիֆը Զորիկին։ զար, Դա ինչով է պայմանավորված։ Ակնհայտ է, որ նրանք չեն վստահում այս իշխանությունների, նաև եղավ գեներալ Սոլեյմանի հետ կապված սողբերգական դեպքը Իրանի ժողովրդի համար շատ ցաներ, որ այս իշխանությունները հավուր պաշաջի, ճարձական այ քես դեսպանջուղարքես թագման գոնե փող վարչապետ չգնաց դե սպանատանա ստորագրելու համար։ Սาร์ բարձանալիս խոսեց այդ մասին։ Դե տեսանք ինչ եղավ։ և. Ցավոք սրտի եղավ այն ինչ որ եղավ մեծ հետ, երկրի հետ, ժողրդի հետ, չկա այդպիսի պատիժ, որով կարող է վերականգնել արդարությունը այդ វិժվացքի նկատմամբ, չկա այդպիսի պատիժ եւեր թիմակիցների։ Մաքսիմալ իրավական ու բարոյական պատիժ լինելու է բայց չկա այդպիսի պատիժ, որովհետև որով կարող ենք ասեն, որ մեր վերքերը բուժվեցին, նամենց ծախեց, մեր երեխեին սպանեց, մի հայկական պետրկությունը վերածրեց փաստացի, միուսը վերածնում է։ Ինչ պետք է, որ հոդվակ այդպիսի հոդված քրեական օրենսգրքով, որ ամոքի հայ ժողովրդի հավակական ցավը անարգանքը, ստորացումը, որ տեղի տեղի, ուն, տեղի ունենում իր պատճառով։ Ես որքանով գիտեմ հայ հայ ժողովրդի պատմությունը, այս վիճվածքը աննախադեպ դավաճան է այն վասակսյունի եւ այլ երեխեք են սրակողքը երեխեք են բայց դրանք պետականամետ գործիչներ էին պարոնա այհետամ ասում երեխեք ես դուք մենք պատմագիտության մեջ հատկապես եկեղեցական աղբյուրների զevaln որոշ մարդկանց մի քիչով ներք հաղական աղբյուրները գուցե մի դռագներ ուռճացրել են որոշ դռագներ թաքցրել են անկամ եթե դա ընդունենք որպես պաշտոնական պատմագիտություն Հայ ժողովրդի չի ունեցել իր պատմության մեջ այսպիսի դավաճան առարած։ Նա աննախադեպ դավաճան է անգամ մեր ժողովրդի պատմության մեջ եղած այլ դավաճանների համեմատ։ Ձեր իշխանության տարիներին ակտիվորեն քննարկվում էր Իրանի եւ ԵՏՄ-ի միջեւ, հա, Հայաստանի կամուրջ դառնալու հարցը։ 2019 թվականի իհարկե որոշակի ձևաչափով ԵՏՄ-ի եւ Իրանի միջև համագործակցություն սկսվեց։ Հիմա արդեն Իրանի նախագահի մակարդակով է խոսվում այդ մասին։ Ինչ հերանկար է դա Հայաստանի համար, որքանով կակտիվացնի հայ-իրանական տնտեսականը չիրացված հնարավորությունները։ Ի՞նչ ասում է նախ երկու հարցի տարանջատենք այתה դեմ չէ, իհարկե Իրանը մշտապես շահագրգռված է ըղել։ Ա, կապեր ողել եվրասիական տնտեսական միության հետ մոսկվայի շնորի, այսպես ասած, եւ այն պատճառով որ լինելով միջազգային սանկցիաների տակ իր համար պետք էր որոշակի շնչափող, այսպես ասած, արտաքին աշխարհի հետ տնտեսական հարաբերությունների համար։ ը սա մշտապես է եղել։ Իրանի հետ կապված միջուկային գործարկը որականք, բայց ծորագրված Օբամայի օրոք եւ տապալված Թրամփի օրոք հիմա գիտեք որ Բայդենի ադմինի ադմինիստրացիայի ընկերակայություններից մեկն է, բայց նոր նախապայմաններ են դնում այնտեղ, եւ Միջուկային ղործարկը գիտեք տնտեսական սանկցիաների հետ փող կապակցված փաթեթայինն է այն։ Ես չեմ կարող այս փուլուն կանխատեսել, երբ ԱՄՆ-ն կվերադառնա եւ Իրանը նույնպես կվերադառնա այդ ղործարկին, որը կբերի տնտեսական հետևանքներ Իրանի համար դրական տեսակետից, որ եթե սանկցիաները կթողանան, ակնհայտ է որ այս հարցում շատ շահագրգռի Եվրոպական միությունը, որի համար Իրանը լրջագույն տնտեսական գործընկեր է ներդրումների, այլ դակիրների եւ այլ խնդիրների հետ կապած երեք լուսումեի Եվրոպական անձնակատար արտաքին հարաբերությունների համար պատասխանատու անձնակատար Բորելի այո ելույթը ամերիկյան ատլանտիկ խորտի այսպես ասած քննարկումների ժամանակ նա շատ-շատ զարմանալիորեն շատ, շատ, զարմանալ շատ ուղիղ ասաց ամերիկացիներին որ եկեք Իրանի հետ բարիշեք բոլոր հարցերում ամերիկացիների կողքին էր ընդդեմ Չինաստանի հատկապես ընդդեմ Ռուսաստանի բայց Իրանի հարցում փորձեց ավելի ինքնուրույն դիրքավորել եվրոպականց։ Սա ինչու եմ այսքան երկար ասում, որովհետև կարծում եմ Իրանի նախորդարանի ներկայիս ճի ղեկավարի հայտարարությունը մի քիչ սխալ է ընթերցվել քաղաքագետների կողմից, հա մենք շատ արագ մեր որոշ ժողանակներ սկսեցին ջուրը չտեսած մեր կանալ վանի տեսակետից, որտեղ ականհայտ է որ Իրանի արտաքին քաղաքականությունը այդպես չի լուծվում, հա որ մենք էսաշոտով տալիս ենք հայտ միանալու, այդպես այդպես չի լինում այդ կայսրության պատմության մեջ այս կարծում եմ դա ավելի շատ փորձարկող փորձագնդակ էր, պրոբնի շառ, այսպես ասած։ Մի կոմից իրավիճակը անալիզի հասկան խոսածնելու բոլորին հասկանալու ու մտքին mm -hmm. ինչ կա, եւ ավելի շատ սա գնդակ էր դեպի արևմուտք, որ եթե դուք չեք վերադարձնելու միջուկային եւ այդ երից բխող նաեւ տնտեսական համաձայնագրերը իրականացումը mm -hmm. Իրանի համար, Իրանը կմտնի ՀԱԹՄ-ը։ Այսինքն սա որ քուշ կես ասում եմ Կուլադուլսի պատմությունները տիպիկ է ինձ ինձ համար։ Ես չեմ կարծում, որ Իրանը տեսանելի ապագայում շատ արագ կմիանա Եվրոպա Եվրասիական տնտեսական միության, թե պետ ազատ արևտրի համաձայնագրի այդ կապած այս փուլում կարծում եմ այդքանը բավարար կլինի։ Իրանը կշարունակի օկտագորցել իաԹՄ-ն, որպես խաղադաշտ արևմոտ Քյում Եվրոպական միությանը գործընթացներ արագացնելու համար։ Բայց ça նաև հիշեք, որ հետևանքի է այս վերջին պատերազմը սանայ վ հետևանքի վերջին պատերազմնի որովհետև կարծում եմ Իրանի հնարավոր IAEA-ի այցումը կարող է պատասխան լինել Թեհրանի կոմից հնարավոր チュրկական チュրանական այսպես ասած միջանցքին որովհետև եթե արavel կարևմուտք միջանցքը կամ կոմունիկացիաները ամրապնդվելու են եւ շորջանցելու են Իրանը այս պարագայում Իրանը բնականաբար պետք է փորձի ջանքեր գործադրել հյուսիսարավ ուղությամբ ինտեգրման այլ ընդրանք կամ ինտենսիվացոն ապահովելու տեսակետից Եվ այդ դեպքում Ադրբեջանը կդառնա կամուրջ։ Այս պարագայում հաշվի առնելով որ այս լավադիր իշխանությունները Սյունիքի փաստացի ֆունկցիոնալ հանձնում են իրականացնում, որովհետև ասել եմ ես ձեր տաղավարում որ Նախիջևանիով կոմունիկացիաները Հայաստանին պետք չեն, աշխարակական տեսակետից, տնտեսական տեսակետից այնպես չի որ մենք մեծ բեռներ ունենք Իրան հիմա տանել բերելու որ а մեզ անպայման նախիջևանով այդ իրանց երկադգիծը պետք է, բայց աշխարհակ քաղաքական տեսակետից Հյունիկը հանձնվում է։ Դե եթե դու չես օգտագործում քո տարածքը, եթե դու չես ներդրումներ անելու, եթե դու չես զարգացնելու այն, եթե դու խալխի տարածքով ես այդ ամենի ճանելու, քո տարածքը մեռու կանալու է, այսպես ասած մարտա ཐապվելու է, հաշվի առնելով նաև որ وطանգի տակ է ադրբեջանական զորքերը որ ռազմավարական նշանակության բազմաթիվ բարձունքների ընտիրապետում հայկական բանակի վերակառուցման գործընթացը այս կարավարությունը իր վիճակի չի իրականացնել։ Եվ ակնհայտ է, որ Սյունիքը ֆունկցիոնալ առումով այս process-ի պարագայում դադարելու է հայկական լինել, իսկ հետո կդադարի հայաստանին լինել։ Այս իրավիճակում Հայաստան Եվրամիացյուն համաձայնեցրի ուժի մեջ մտնելիք կարող է։ Ինչո՞նք նախորդյանքից հարցնում եք, ասեմ հան, շատ ցավում եմ, ասեմ tsavo որպես մարտ որը նաև որոշակելում ա ունի համազինագիր դիվանագիտական նախապատրաստման մեջ, առաջխաղացման մեջ այս համազինագիրը երբ որ սար Սարգսյանը ձեռնամուխ եղավ այդ համազինագիրին, Հայաստանի բազմավեկտոր արժանապատվի բարտակին քաղաքականության հաջողություններից մեկն էր Եթե ըմի բերենք Սերս Սարգսյանի կառավարման տարիների երկու կամենա կարևոր հաջողությունը Հայաստանի արտաքին քաղաքական, մեկը ՅԱԹՄ անդամակցումներ, մյուսը ըմ Հայաստան համազանագիրը։ Այսինքն դա ծավալա ծավալուն արտաքին քաղաքականություն, ձեռբերումներներ, որ Հայաստանը մեծացնում էր իր քշիրը, արժեքը դիրքավորումը աշխարհում։ Հիմա ստեղծված իրավիճակում այս համազանագիրը մաս էլ ինչի համար էր պետք, հա այնտեղ գրած էր ոնց պետք է լուծվի Արցախյան խնդիրը։ Եթե ยุโรպական միություն Հայաստանի հանրապետություն համաձայնագիրը շուտվա վերացվեր, ոչ թե սրանց ձեռը մնար ու 3 տարի տևեր, եթե այն շուտվա վերացվեր, ապա այնտեղ գրված բանաձևը, որ անգլիզորների ինքնօրեշման իրավունքը եւ ուժի չկիրառումը, հա, եւ այլը, կդառնար պարտադիր իրավական ուժ ունեցող ձևակերպում ยุโรպական միության համար։ Ան պատերազմը եղավ, ըստ իրավիճակը փոխվեց արցախյան աշխարհակահաղաղական ատմոսֆերան փոխվեց Եվրո Մինսկի խմբի ապահովագրաների ֆորմատով չի վերаգորցակվում դեռ որ հասկանանք այն ինչ ուղությամ բայն գնալու։ Կնայդ տեսակետից համաձայնագրի այդ հայկական հատվածը իր առյուըքը մեզ համար ահագին խամրեցրել է սրանց այս դավադիր իշխանությունների պատճառով նորից կրկնա։ Մնացած ամեն ինչը նորից կրկնեմ ոնց որ նախորդ քանչից լինի, որովհետեւ Հայաստանը մեծ ժամանակ կարար իրեն փուլտար զարգացման տեսլական հորիզոն բացեր ընդհանրեն կանաչ էներգետիկա, հա, կամ կառավարման արդյունավետության կտրուկ բարձրացում, որովհետեւ այն ժամանակ անվտանգային առաջին անրաժեշտության Խնդիրները Հայաստանում լուծված են անվտանգություն, բանակ եւ այլը մենք կարող ենք մեծ թุลտարདང་ թիթիզ ռեֆորմներ անել արդյունավետությունը բարձրացնել։ Հիմա է սրանց պատճառով մեզ ավելի քան հետ ենք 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 են գցել պետական զարգացման պատմության մեջ, որ Ռուսի ասած արդյոք նամ դա է տվա հիմա, հա։ Ես կարծում եմ եվրոմիության Հայաստան հարաբերությունը մի քանի բան պետք է անել։ Առաջինը վերագնահատել ղերակայությունները։ Հա, ղերակայ համազենագիրը շορժանակայինը կարևոր փաստաթուղթ է դեր բայց պետքա վերագնահատել գերակայությունները հայաստանին ի՞նչ է պետք նոր ա, այս վադ վիճակում հայաստանին ի՞նչ է պետք հայաստանը պետք է շարունակի ռեֆորմներ միանշանակ որուցամ ոչ արևմտյան լիբերալ համակարգի կոփի-պեստի ուղուցամ ça կարող եմ ուղիղ ասել հայաստանը պետք է բարձստնի արդյունավետությունը պետական կառավարման այո տեսական մոդելի արդյունավետությունը միանուշանակ, կոռուպցիայի դեմ պայքար պետք է մղվի միանուշանակ, բայց այ Leave us ոչ լիբերալ ժողովարական կառונה գրքերով, որովհետև եվրոպական միությունը եւ արևմտ քառասարը կարի անկեղծ խոսամ։ Կործրել է բարոյական իրավունքը այս պատերազմի արդյունքում։ Կործրել է բարոյական իրավունքը Հայաստանի որով է բան partադրելու կամ անգամ խորուրդ տալու։ Դրանք չունեն այդ բարոյը։ Ես դա ասել եմ Բրյուսելում Եվրոպական խորհրդարանի պատգամավորների և Ռանձնակատարների ներկայությամբ։ Քանի որ դուք 44 օրվա ընթացքում ցինիկաբար աչք փակեցիք ադրբեջանական ագրեսիայի, ադրբեջանական ռազմական համագործակցությունների քիմիական զենքից միջև կդտանկներ Գերիների նկատմամբ դուք աչք փակեցիք թուրքական իսլամիստական երգավան վրա։ Դուք հավասարաչափ on ham հայտարար անալի հայտարարություններ եկ ունենում հավասարաչափ կոչանելով եւ զոհին եւ, և, և արցակողին դուք չունեք բարոյական իրավունք հայաստանում որովե բան պարտադրելու կամ խորուր տալու ուզում եք վերականգնել այդ բարոյական իրավունքը հիմա հետ այսու ձեզ բարոյական պահեք խոսեք այն ամենի մասին որը բխում է ձեր կոչված եվրոպական արժեքներից ոչ թե կապիտալի շահերից, հա, եվրոպական։ Եվ սա իրականություն է։ Եվ ես կարծում եմ նոր կառավարությունը, որ գալու է վստահաբար, իհարկե պետք է այս պետ հասարակությունը պատմի նաեւ ոչ միայն ազգային հարցերի մասին, որոնք շատ կարևոր են, այլ նաեւ մեր հասարակությունը սпасում է ուղերձներ, թե կառավարության գործունեության հերանկարները ինչպիսին են լինելու ռեֆորմների տեսակետից, հա, կը որ գալիս է ընդհանրեն Վազգեն Մանուկյանը չի նշանակում որի մենք 90-ականների Հայաստանում ենք ապրելու բնականաբար բայց պետք է պատմի վազգեն Մանուկյանի դեմքով իշխան դիմությունը թե ինչպիսի Հայաստանում ենք մենք ապրելու այստեղ նորից կրկնեմ ՀՄԱ Հայաստանի համազգայինագիրը կործրել է իր նախկին փայլը հայ կարժեքը մեզ համար այն դեռևս կարող է պիտանի լինել եթե Հայաստանը կարողանա եվրոպական միությունը հետ վերաբանակցել առաջնահերթությունները եւ եվրոպական միությունը պետք է նորից փորձի մեր վստահությունը մեր աճերում իր մինիմալ բարոյական հեղինակությունը վերականգնելու Բա որպես որքան ժամանակ պետք է լինի շթկելու այս փալները արտաքին քաղաքականության ոլորտում որոնք այս 3 տարիների ընթացքում թույլ են տրվել միջազգայինագետներն ասում են որ այս իշխանությունները բացառիկ ծաղանդուն են հարաբերություններ փիչացնել եւ Չինաստանի եւ ԱՄՆ-ի եւ Իրանի եւ Ռուսաստանի Չինան ասում եմ, որ եթե ես այդ նույն բանը 2 տարի է ինչ ասում եմ, 19 թվականից դա արդեն տեսանել էր որ իրանք ինչ են անում որ այո բացառիկ ծաղանդը պետք ունել են այսպիսի գրառումներ ունեմ 19 թվականին առած այ վերականգնել մենք ալևս երբեք նախքին նախ լավ Հայաստանում, լավ Արցախում չենք ապրելու։ Մենք գուցե ալի ապրենք լավ Հայաստանում, բայց այդ լավ Հայաստանը ուրիշ Հայաստան է լինելու, հա։ Մենք որ պիսի ապրենք այդ լավ Հայաստանում, պետք է պատրաստ լինենք երկարատև աշխատանքի ու պայքարի։ Կմտածել, որ կյանքը նորից կլինի հինը, միամտություն եւ աշխարհակահաղական տեսակետից և բարոյա հոկեբանական տեսակետից այն կարող է ելի լավը լինել, եթե մենք կարողանանք վերականգնել մեր պոտենցիալը արտաքին աշխարհի հետ ճիշտ վերադիսկավորել, հատկապես տվյալ պարագայում Երևան-Մոսկվա ռազմավարական դաշինքը, այսպես ասած, ուղենիշը հստակեցնել, արժանապատվորեն հստակեցնել չմոռանալ Ստեփանակերտի մասին, որտեղ mm -hmm. հայկական քաղաքական դիսկուրսի մեջ կարծես Ստեփանակերտը մոռացվել է։ Divine, եւ ոչ մեկ իշխանությունի մեջ չկա ցանկություն պայքարելու Արցախի մնացալ հատվածի հայկական մնալու կամ ոչ ադրբեջանի կազմում լինելու մասին։ Ադրբեջանը այս ընթացքում տեսնում է շատ սահուն կերպով փորձում է նաև ապակից լուծել Արցախի կարկավիճակի հարցը։ Դա ցանկանում լուծված է հարցը։ Կարգավիճակի հարցն են փորձում լուծել, բայց մենք գիտենք, որ հարցը լուծված չէ։ Եվ այստեղ շատ նոր խաղ է պետք, որտիսի Եթե parz assem արևմուտք Ռուսաստան հակամարտությունը խորանում է, բոլորը տեսնում են Կ Navalnին առիթ էր ակնհայտ օրենա ակն ոչ թե պատճառ։ Ա արևմուտք Ռուսաստան բախումները ողջ գծով երկայնքով ամբողջ աշխարհում վերսկսվելու են։ Ուկրաինայում տեսնում են սերածումներ Էնդոմբասի տարածքում, ղրիմում են որոշակի սերածումներ դինելու ակնհայտ օրեն Միջին ասիայում էլ ինչ որ մի բան է փում։ Ա հիմա եթե Հայաստանին չհաջողվեց Մոսկվայի եւ Բրյուսելի հետ պայմանավորվել որ թե ցեր կռիվը ուրիշ դաշտերում տվեք, մենք առանց դett լարթեն դուժած այնպես ընթացքում։ Եվ եկեք Արցախը հրճակենք իմը Ռուսաստան քեզո գոտի, որտեղ ձեր ջանքերը դուք պետքա համադրեք որ Թուրքիային շփրտեք այս տարածաշրջանից։ Ինչը այն պահին, երբ եվ որ եվրոպական եվ եվ կամ արևմուտքը եւ Ռուսաստանը բախվեն նայ Արցախի շքանթի շուրջ, Մենք շատ ավելի ցաներ վիճակի մեջ ենք հայտնվել, որ եթե այդ դեպքում Ռուսաստանի բնական զուգընկերը տարածաշրջանում դառնում է Թուրքիան, ինչը հղի է մեզ համար այլ ավելի խորը ու համապարփակ խնդիրներով։ Այս իրավիճակում սեպտեմբերի 26-ի դրությամբ սահմաներով արցախյան գաղթության ճանաչումը ինչ կփոխի հայաստանի կողմից։ Ում կողմից այս իշխանությունների կողմից։ Ես չեմ դիտարկում այդ հարցը այս փ <li> <li>հենց հիմա այստեղ եւ հիմա սկզբունքով հա հին ռոմեական հին քնննուկ այսպես ասած այստեղ եւ հիմա այս հարցը պետք է լուծել նախորդ 40 նախ պատերազմի 44 օրերի ընթացքում եւ այդ հարցը լուծելու համար պետք է պատրաստ լինել կանման հարց հայակական քաղաքական վերնախավի օրակարգում այո պետք է լինի արցախի անկախության ճանաչման հարցը որպես արցախի քաղաքավիճակի լուծ հանգուցալուծման բարձրագույն կետ այդ հարցը պետք է մշտապես լինի։ Կարա այս իշխանությունների կողմից այսօրվա վիճակում ամཐամա հատված օարյունահոսող պարակտված Հայաստանը դա անի հենց հիմա։ Կարծում եմ ոչ, պետք է գան ուրիշ իշխանություն, որ ստեղծի դրա համար համապատասխան ներքին պոտենցիալ եւ արտաքին քաղաքական առնվազն մոսկվայում անկալումներ այդ խնդրի լուծման այդ կապած տեսեք Պուտինի արձագանքներն ըստ երևաբար ասումա չէ որ դուք էլ չճանաչեցիք դուք էլ այդքի ասում, այս ասումա 44 որ պատերազմ էր, բախի չճանաչեցի։ Ուհ։ Բախի ցար Սարկսյան այդ ոնց եղավ ապրիլյան պատերազմի ժամանակ երրորդ օրը հավաքեց դեսպաներին ՀՀԿ ասեց գնացեք, ասեք ձերոնց, եթե Ադրբեջանի ջամերը չքաշեք, ես ճանաչում եմ Արցախի անկախությունը ու թքած ձեր Մինսկի խմբի ՀՀԿ ֆորմատի վրա եւ այլն։ Պարծ պատերազմ, 탉 պատերազմ հակումը չի թեմա երկու օր հետո։ Չեմ ասում միայն այդ հայտարարության շնորհիվ։ Իհարկե բանակը հակարված հակ տվեց հետ շփրտեց, ահագին դիրքեր վերանվաճեցինք մենք եւ այլն, բայց դիվանագիտական ու ռազմական ջանքերը համակցված կերպով տվեցին իրենց արդյունքը։ Ինչու 44-րդ անցկում գոնե այդ հարցը չլուծվեց։ Ինչից էին վախնում։ Պատրիոտիզմից, պատրիոտիզմը, պատրիոտիզմը մեր տներում էր արդեն երեխեքի կորուստից 5000 հոգու կյանք հենց այնպես մատաղ արածիկ թուրքի ոստերի տակ։ Այսքան ծեր օրակարգում այդ հարցը կարեւոր է։ Ինչո՞նց կարող է լինել հայասեր, հայանպաստ, հայակենտրոն քաղաքական որևէ գործիչ ցանկացած каліբրի, որի քաղաքական, այսպես ասած, երազանքի մեջ օրակարգի մեջ նոման հարցը լինի, բայց ըստ էապես շատ շատ կարևոր այլևս, երբ ոնց ի՞նչ պայմաններով ինչպիսի մարզավիճակում պետքա լինի Հայաստանը որպեսի այդպիսի քայլանի եւ իր դաշնակիցային տարածաշրջանային անկալումների մեջ արդյոք մեկը կլինի իր կողքին կարևոր մեկը Շնորհակալ եմ զրույցի համար։ 168 TV-ի եթերում ռիվյուներ, հետեւեք մեր հետագա թողարկումներին։